Պարոն Գրիգորյան, դուք կատարեցիք ձեր քաղաքացիական պարտքը, նախ ինչպիսի ընտրական գործընթաց եք կանխատեսում։ Ուրեմն տեսնենք, մինչ էս այնքան է նորմալ չէր քարոզարշավի ընթացքում, հիմա տեսնենք, թե այսօր ինչ վիճակ կլինի, հուսանք, որ ամեն ինչ նորմալ կլինի, նորմալ կանցնի։ Պարոն Գրիգորյան, երեկ լինի ձեր եւ Վարդան Ղուկասյանի թիմակիցների միջեւ է լինելու, եւ Վարդան Ղուկասյանը ձեզ արձագանքել էր, ասում էր իրեն հանգիստ թողեք, մեղք եք։ Ես եմ մեղք։ Հա։ Ուրեմն մինչև էս բոլոր թե լրատվամիջոցները, թե քաղաքական ուժերը կանխատեսում էին, որ Գյումրիում պիտի լարվածություն լինի, պիտի թշնամական հարաբերություններ լինի, տեսաք, որ ամենայն դեպս ընդդիմադիր դաշտում, ընդդիմադիր թեկնածուների միջև ոչ մի լարվածություն չկա, ոչ մի նմանատիպ բան չկա։ Այն ինչ որ Գյումրիում լարվածություն եղավ ու կա ու շարունակվում է, դա միայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից է։ Իսկ։